Իմ ելույթները սկսում եմ բարի օր սիրելիներս բառից եւ այսօր չեմ ուզում այդ տրադիցիան փոխել, ուղղակի մի փոքրիկ ռուսերեն թարգմանելով «Здравствуйте, дорогие». Ես շատ շնորհակալ եմ նախորդ բանախոսներին, հա, պարոն Բաբոխանյանին, պարոն Ուրախանյանին եւ պարոն Դանիելյանին, որտեղ իրենք թվարկեցին բոլոր այն խնդիրները, որոնք բերում են շատ ծանր հոգեբանական իրավիճակի։ Ծանրի հոգեբանական իրավիճակը այսօր ստեղծված, որին ես հետևում եմ սկսած հոկտեմբերի 10-ից, աշխատելով տեղահանված, տեղափոխված, նույնիսկ դեռ մենք տերմինը չունենք մարդկանց հետ, մանավանդ դրանք Հադրուտից էին եւ Շուշիից էին, ահա որ վիճակում, եւ դեռ հոկտեմբերի 10-ին ինչ որ բաներ կարող է ասել, հորդորել եւ ասել, որ լավ կլինի եւ այլն եւ այլն, մանավանդ մենք ունենք այն կարգախոսը, որ մենք անելու ենք այն ինչը, որ չստացվեց, հա, չեմ ուզում բառը ասել, բայց իհարկե ամեն շաբաթ գնալով մարզերը, ամեն շաբաթ շփվելով մարդկանց հետ, ես հասկանում եմ, որ ես արդեն իմ զինանոցի մեջ չունեմ որևէ հորդոր, չունեմ որևէ բար, եւ չեմ կարող որևէ բանով սփոփել մարդկանց, որովհետեւ կամած-կամած ազգովի մենք կորցնում ենք ինչը, անվտանգության զգացումը, այսինքն եթե պետությունը, պետականությունը չի ապահովում մարդուն այդ անվտանգության զգացումը, նա հոգեբանորեն չի կարող զարգանալ, իսկ հոգեբանը մարդուն տանում է զարգացման։ Ինչ զարգացման մասին մենք կարող ենք խոսք ունենալ, եթե մենք հիմա գտնվում ենք այս ծայրաստիճան վիճակում, երբ որ ես ամեն օր համարյա թե աշխատում եմ երեխաներին կորցրած մայրերի հետ, ինչով ես փոփեմ, ամեն օր ես աշխատում եմ հաշմանդամ դարձած երիտասարդների հետ, որը մեկը ձեռք չունի, մյուսը ոտք չունի, մյուսը այն մյուսը ձեռքել չունի, ոտքել չունի, հասկանում եք, եւ հեռանկարը, հա, եթե մենք չանենք այն ինչը, որ այս ինչի համար մենք այսօր հավաքված ենք, հեռանկար սփոփելու, աշխատելու ես չեմ տեսնում, հա, նաեւ այդ արտագնան, հա, ապոֆյուզ արտագնայի խոսում ես մարդկանց հետ, նույն Հադրուտից այդ մի ընտանիքը, որոնց մենք նաեւ ամուսնուս հետ կնքել ենք ընտանիքի անդամներին, կավոր են կանգնել, այդ ընտանիքը, ամբողջ ընտանիքը 7-8 հոգի վեր են կանում ոտի, գնում են, ասում են, կարող ենք Ստավրոպոլ գնալ, կարող ենք Կրասնոդար գնալ, արդեն ամենտեղ կան բարեկամները, հա, այդ մարդկանց, եւ ապոֆյուզը ինչը դարձավ, այս ամսի փետրվարի 1-ին այդ կադրերը, այդ բոլոր պայուսակները, այդ բոլոր իրերը, որոնցով մարդիկ տեղափոխվում են, եւ այն տպավորությունն էր, որ հիմա բոլորը կգնան, դա պետք է կանգնի, դա պետք է կանգնի, ու գիտեք, ավարտելով խոսքս, ես իհարկե շատ ավելի բան եմ պատրաստել, բայց հասկանալով, որ ռեգլամենտ կա, ես ուզում եմ առանց աշխատանքի մնալ, ես ուզում եմ, որ մեր ազգը չունենա հոգեբանական խնդիրներ, ու ես հանգիստ նստեմ իմ տեղում, այս դա եմ ուզում, եւ շատ երախտապարտ եւ շնորհակալ կլինեմ, որ դա այդպես է լինի, շնորհակալություն։